Հայկական դասնի երեք և դասնի չորս համարները։ Եթե մեր ընդերուն հարություն չիգա, ուրեմն Քրիստոս հարություն առաջ չէ։ Եվ եթե Քրիստոս հարություն առաջ չէ, ուրեմն մեր քարոզությունը բարավ է և ձեր հավատքնալ ունայն։ Որքի ծնունդեն իվեր մինչև այսօր, անհավատներ, թերահավատներ, Սուրբ Գրքի քննադատներ, ամեն չանք տապած են հերքելու Հիսուսի հարության իրականությունը։ Frank Morrison, անունով Պաստապան, որ Անգլիայի Oxford համալսարանին շրջանավարտ լալեմ վերջ, որոշեց կիրք մկրել Հիսուսի հարությունը ժխտելու համար։ Անիկա իր տասընկերներում նսած է, ուզեմ կիրք մհրարակել, որ քրիստոնեական գրոնքը լրիվ խորդակել, կամ քրիստոնեությունը բնակին չունե այս աշխարհում։ Շրջանավարտը լալեմ վերջ սկսավ հետազոտություններ կատարել իր քրքին համար։ Մեկ տարի լրիվ հետազոտություններ կատարեց, ուսումնասիրություններ կատարեց և հետո կրեց իր քրքը, որում խորհրդիրն է «Who moved the stone»՝ Հիսուսի գերեզմանի մուտքը փակող քարը ով կլորեց։ Եվ փոխանակ Հիսուսի հարությունը ժխտելու, անիկա շատ համոզիչ փաստեր կներկացնե, որոնք ցույց տան, թե Հիսուսի հարությունը անհերքելի ճշմարտություն է։ Եվ այս մարդը, որ անհավատ էր, հավատացյալ քրիստոնյան մտածավ քրիստոնյական գրոնքը պաշտպանող։ Frank Morrison-ի քիրքը ոտ 400 էջերեկը բարգանա, անգլերենով գրված իր արգեր, և այս քիրքը գարտացի մեծապես սկացվեց։ Հիսուսի հարության իրականությունը նշող պաստերը շատ են, մեկ է ավելի պաստեր ունին, բոլորն այլ համոզիչ են։ Frank Morrison-ը ամենաճ կպաստեր, թե Հիսուսի մարմինը չուքողացվեցավ։ Հրեա գրոնապետները, երբ տեսան, թե Հիսուսի գերեզմանը թադարգ էր, ժողովրդին լսին, թե իր աշակերտները գիշերով եկան, նա նոր մարմինը կողցան, հրոմյացի զինվորներուն արգաշարեցին, որ նույն սուդը դարածեն ամեն դեռ։ Հիսուսի գերեզմանի մուտքը փակող գոլորացև հսկա քարը երկու տոնձանություն ուներ։ Եվ առնվազն 20 հոգի պետք է, որ այդ քարը իր դերեն շարժեր։ Հիսուսի աշակերտները Հիսուսի խաչելուտն են վերջ, սաստիկ վախի մեջ էին, սարսափահարք արձածին, և կործ կարգրոց քիրքը գսե, կոց թուրերու եդև բախվդած էին իրենց վախեն։ Ի վիճակի չէին ձրակ Հիսուսի մարմինը քողանալու, ձրակիրմը պատրաստելու։ Հիսուսի գերեզման հրոմյացի բախներու հսկողության դագ էր, գիշեր և ծորեք։ Եթե Հիսուսի աշակերտները փորձեցին անոր մարմինը քողնալ, պիտի անմիջապես ձերբակալվեին հրոմյացի բախներուն կողմը։ Հիսուսի գերեզմանը վենքված էր հրոմեական գնիքով, հրոմեական գնիքը խափանելը մեծ ոչ իր մներ։
Gasharvats zingoner dasinte yerpireng kuni mechein Jesus yashert negan arumarmin poatsa. Angareli e vor martik havadan te polor romiatsi bahapnere mievnun adyen kuni mechein. Angareli chumner. Եվ մենք գիտենք պատմական դվյալները, թե հռոմեական օրենքը գսե, թե եթե պահակը իր պարզականության ժամանակ կնանա, անմիջապես սուրով կկլխատվի. Այդ զինվորները պետք էր կլխատվեին հռոմեական օրենքի համաձայն, եթե իսկապես իրենց պահակություն կատարելու համար քունի մեջ մտածելին, բայց հռոմեացի ղեկավարները, հռոմեացի իշխանատերները գիտեին, որ ալիկա սուրբ ուներ, որին բաց սուրբ ուներ, այսօր համար զինվորները անպատիժ մնացին. Հովանում ավետարանը շատ հստակ ուրեմն գսե, թե երբ յուղապիեր գիները Հիսուսի կերեսման այցելեցին գիրակի առավոտ, արևածախին անոր մարմին ոծելու տեսան կերեսման ընդադար և ամբիջովես պազեցին առականներում լուր դվին։ Պետրոս և Հովանես առակելները վազելով Հիսուսի կերեսմանը եկան, դեսնելու թե գիներու դված դերությունը ճիշտ էր թե ոչ։ Պետրոս առակյալը կերեսման են ներս մտավ և դեսավ թե Հիսուսի մարմինը պատանքով գտավի գտորները կոգի կերպով ծալլված էին իրար վրացրված։ Քողերը ժամնակ չեն պատներ պատանքի գտավները ծալլելու, անոնք եթե նապատակ ունեին Հիսուսի մարմինը պողնալու, անմիջապես թիակը կերեսմանեն թուրս կանեին և կվազեին, պատանքի գտավներ ձալլելու վրա ժամանակ չեին պատներ։ Ուրիշ կնատատները սին, թե յուհապեր գիները և Հիսուսի աշակիտները սխալ կերեսման այցելեցին։ Բայց Ֆրանկ Մորիսոն կշեշտյան իրականչունը, թե Հիսուս հանրային կերեսմանադունի մեջ չտարովեցավ, անոր մարմինը ամպովպեցավ, բարդեզիմը մեջ, ուր մի ամբեք կերեսմանդար, ովսև արմատացին կերեսման։ Ուրեն անգարելի է, որ աշայութները սխալ կերեսմանը այցելածը լայն։ Եվ եթե սեպենք թե Հիսուսի աշակիտներ սխալ կերեսման մայցելեցին։ Եվ սկսան կաչապար կարոզել թե Հիսուս նազովրեցին հարություն առած է, հրյալ գորոնապետները, որոնք քրիստոնեության թեմ էին, Հիսուսի մարմինը ճիշտ կերեսմանեն թուրս պիտի հանեին, և Երուսաղեմի գետհնական հրապարակին վրա պիտի ցուցադրեին բոլորին համար։ Այդ ժամանակ առակալները համարձակությունը պիտի չունային հարուցյալ Քրիստոսը կարոզել։ Ֆրանկ Մորիսոն գսեր իրեն համար համոզիչ դվյատերը մեկը այն էր, որ ավելանիչները ավելանիչնու համացայն Հիսուսի հարության առաջին վգանները գիները։ Այդ ժամանակ ուշպախտահար գիներու վարգը շատ ծած էր, որդև գիներու մեջամասնությունը ուսում չունեին, մարդիկ իրենց աղջիկներուն տպրոց չեին լրգեր, մի ամեծը հարուսները իրենց աղջիկներուն արդ մասնավոր տաստիակներ դվարձեին, և այդ ուսուցիչները ուկային
գյուներու մեջ աղջիկներուն Թասկուդանյուրյանը ուսում ունեցող գիներու թիվը շատ քիչ էր։ Հրեական օրենքի համաձայն գիները այդ ժամանակ իրավունք չունեին թադրաններեն ներս վկայություն տալ, քանի որ ուսում չունեին։ Մարդիկ կգարձեին, թե ամուս գիները զորավոր երևակայություն ունեին և գրնային շինծու պատմություններ որինել։ Այս կաղապարը համադարած էր այդ ժամանակ, բոլոր միջին արևելքի մեջ։ Եթե ավետարանչները ուզեին հեքիաթ մողորինել, Հիսուսի հարության առաջին վկանները գիներ պիտի չընտրեին։ Որտեղ ինչպես ասի, գիներուն խոսքը ծանրագշիր չէ այդ ժամանակ։ Շատ ուրախ եմ, որ ժամանակը փոխված է և մարդոց մտածելակերպն փոխված է։ Չորրորդ, Հիսուսի աշակերտներուն վարքին անմիջական փոփոխությունը զարմանալի էր։ Աշակերտները, որ բախկոտ էին, քոչ ծուրերի դեպ բահվտած, կաչասիրտ դարձան։ Եվ ամեն օր հրեաներու դաջարի փակին մեջ անբախորեն գրչային, թե Հիսուս Նազովրեցի որ խաչվեցավ հարություն առած էր։ Եվ իրենք անոր վկաններն էին։ Հինգերորդ պաստ, Հիսուսի եղբայրներն երկուքը հավատացյալ դարձան հավատացյալ վերջ։ Ոմանք կապշին, երբ լսեն, թե Հիսուս եղբայրներ ուներ։ Այո, եղբայրներ ուներ և քույրեր ուներ։ Մարգոսի ավետարանի 6-րդ գլուխը, 3-րդ համարը, գսեր Հիսուս 4 եղբայրներ ուներ և քույրեր։ Քույրերու անունները չեն հիշված, ինչպես այդ ժամանակաշրջանի սովորություն էր, բայց եղբայրներուն անունները հիշված են՝ Հակոբ, Հովսես, Ութա և Սիմոն, ասոնք Հիսուսի եղբայրներն, ասոնց մեն երկուքը, Հակոբը և Ութան, Հիսուսի հարուտներն վեր չհավատացյալ դարձան։ 4 եղբայրները Հիսուսի Մեսիա ըլլալը չընդունեցին, բայց Հիսուսի հարութեն վերջ այս 42-ը հավատացյալ դարձան։ Հակոբ առաքյալը իհարկե նոր պետական մեջ ունի իր ընդհանրական թուղթեր և Երուսաղեմի մեջ հաստատված առաջին քրիստոնյա եկեղեցին բերդն էր։ Քոչկարքոց կրկի 15-րդ գլուխը մեզի գիտակցնե, թե երբ եկեղեցական առաջին ժողովն ու գումարվեցավ Երուսաղեմի մեջ, որոշելու, թե հետանոս սուտենել քրիստոնյություն առաջնորդված մարդիկը պետք էր տլպատվեին, թե ոչ, պետք էր Մովսեսական օրենքին հետևին, թե ոչ, այս հարցը լուծելու համար քրիստոն եկեղեցական ժողովն ու գումարվեցավ Երուսաղեմի մեջ, և այդ ժողովի նախակահը Պետրոս առաքյալը չէր, այդ ժողովի նախակահը Հակոբ առաքյալը։ Միջի այլոց հիշեմ, թե Երուսաղեմի հայոց վանքը և պատյակրանը շիպված են Հակոբ առաքյալի բնակարանի վրա։ Եվ Հակոբ առաքյալի մարմինը տալված է հայոց Երուսաղեմի հայոց Սուրբ Հակոբ եկեղեցվող վայր խորանին դա։ Երուսաղեմի հայոց պատյակը իր անձը գնկալի է որպես Երուսաղեմի առաջին եպիսկոպոսին հաջորդը։ Առաջ, բայց Քութարակյանն ալ ընդհանրական թուղթ ունի, որ մեջ գլուխեր բարգացած է, նոր պետականի մեջ գտնվի, հայտնության կեն առաջ։
առաջին կորնտացվոր ստասին, որ կուտուխի 600 համարը լսե Հիսուս 500 է ավելի մատոտ ծերևցավ, իր հավության վերջ։ Սուրբ Կրկի կրնատատները լսեն այս մարդին գծնորական երազբ ունեցան։ Բոլոր հոգեպանները գվնդեն, թե անգարելի է 500 հոգի միևնույն ժամանակ գծնորական երազբ ունեցան։ Անգարելի չուն է։ Յոթերորդ դարսոնցի Սողոսին թարդ, դարսոնցի Սողոսը թունդ պարեսեցի մներ, և քրիստոնյաներուն գլխավոր հալածող։ Այս մարդը հարության Հիսուսին հետ հանդիպում ու ընձսավ Դամասկոսի ճանկում վրա, և իր կյանքը առաջրջվեց, իր կյանքը առաջրջվեցավ։ Եկեղեցին հալածողը թիվ մեկ քրիստոնյա միսիոնարը դարձավ։ Եվ եկեցվո գլխավոր աստվածաբան, ուրեմն դարսոնցի Սողոսին թարցը անբացատրելի է առանց Հիսուսի առության իրականության։ Ուտեր եթե որ գածեն շատ կարևոր է, Ֆրանկ Մորիսոն գսե առասպելական պատմություններ, հեքիաթներ, օրինակները մեկ նվարագունի, անձնական շահ կհետապնդեն։ Իրենց շարժալիտը անձնական շահ ապահովելն է իրենց համար։ Հիսուսի առաքյալները շահ չունեցան, անձնական շահ չունեցան։ Հարության պատկամը, Հիսուսի հարության պատկամը հրճագելով, նյութական շահ չունեցան, իրենց թիրքը չպարծացավ իրենց շրջավարի մեջ։ Ընդհակառակը, բոլորն հալածվեցան, ձևվեցան, մկրակվեցան, փանդարկվեցան և հետո նահավարկվեցան։ Այս ութը գելերը, որ Ֆրանկ Մորիսոն իր գրքի մեջ հիշած է, կփաստեն, սիրելիներ, թե Հիսուսի հրաշապար հարությունը պատմության անհերքելի ճշմարտություններեն մեկն է։ Ճշմարտությունը անխորդակելի է։ Մարդիկ չեն գրնար ճշմարտության ծայնը խեղդել։ Հրյանները փորձեցին։ Ճշմարտությունը տարել, բայց ճշմարտության տարումը գարճալել էր։ Պարին իվերջո պիտի հաղթահարել։ Եվ այսօրվա մեր պաշտանունքը պիտի եզրափակենք միասին երգելով հավրության է դեռ այսօր, ներփակյալ է հայտակին մեջ։